Մայրաքաղաքում շարունակվելու է անօրինական կամ հողի վարձակալության պայմանագրի ժամկետը լրացած այն կրպակների և տաղավարների ապամոնտաժումը, որոնք տեղակայված են կենտրոն վարչական շրջանի կենտրոնական փողոցներում և կենտրոն մտնող այլ կենտրոնական փողոցներում։ Վարձակալության ժամկետները չլրացած կամ վարձակալության պայմանագրերի առկայության դեպքում կքննարկվեն այլ ընտրանքային տարբերակներ, իսկ գործող պայմանագրերի ժամկետները չեն երկարաձգվելու։ Երևան քաղաքում նոր կրպակների կամ տաղավարների համար հողատարածքներ չեն տրամադրվելու, բացառությամբ մամուլի կրպակների։ Այս մասին տեղեկացնում է Երևանի քաղաքապետարանը։